Դիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, Դիր Մեդիայի հիմք հաղորդաշարի հերթական թողարկումն է այսօր եթերում, և այսօրվա մեր հյուրն է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Ժիրայր Սեֆիրյանը։ Բարև ձեզ, պարոն Սեֆիրյան։ Շնորհակալություն, որ ժամանակ եք գտել մեզ հյուրընկալվելու և մեկնաբանելու շատ արդիական հարցեր։ Այսօր հիմնականում խոսելու ենք Հայաստանի Հանրապետության անվտանգության թեմաների շուրջ, և առաջին հարցը, որ կուզենայի բարձրաձայնել, Հայաստանում արևմուտքի ներկայությունը ինչ չափով պետք է լինի և ինչպես պետք է լինի, որպեսզի Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցերը համարենք լուծված։ Այ կարևոր հարց է անշուշտ, որովհետև այդ ներկայությունը եթե չլինի, մեզ չի հաջողվելու ոտքի կանգնենք որպես պետություն։ Սկսելու համար նույնիսկ խորհրդանշական ներկայությունը, ինքը կարող ենք ասել բավարար կլինի զսպելու թշնամու ոտնցկությունները։ Քանի որ այսօրերի տեխնոլոգիական զարգացումը, որ ապրել եք, ժամանակները, հա, արևմտյան բանակները ունեն այնպիսի հնարավորություններ, որ կարող ենք պայմանականորեն ասել, որ այո, արևմուտքի նավերը կարող են բարձրանալ հայկական լեռները։ Այսինքն ռազմական ուղագի միջամտելու հետ կապված այսօրվա միջոցները, զենքերը այնքան զարգացած են, որ գարիք չկա Հայաստանում ինչ-որ մի մեծ կոնտինգենտ կուտակելու, որ կարողանան զսպել թշնամու արարքները։ Կուզեմ ասել, այստեղ անշուշտ մեծ գերդակրքրի նաև ոչ միայն խորհրդանշական ներկայությունը, որ ինքն զսպող է, գերդակրքրի մեզ նաև խաղաբազ զորքերի ներկայությունը, առաջնահերթորեն Արցախում և հետո նաև Սյունիքում, Քյարքունիքում, Վայոցցորում, սկսելու համար սարեսնելու վիճակը, որովհետև մեզ ժամանակապետ ոտքի կանգնելու, կազմակերպելու, ուժ հավաքելու։ Մեզ նաև գետաքրքրե արևմուտքի ռազմական ներկայությունը մեր մոտ, նաև փորձի փոխանակման կարևոր շան իմաստով և նաև գիտելիքների փոխանակման, փոխանցման։ Մենք խիստ կարիքն ենք ունենալու շատ կարճ սեղմ ժամկետում մեր պաշտպանական վիճակը տրիչքային ցած կատարելու թատաբարտված ենք, ուստի այս իմաստով վստահ ենք, որ ևս մեծ օժանդակություն կստանանք արևմուտքից։ Այսքանը։ Եվ կարծես թե հենց այս օրերին Ուկրաինայում էլ ևս, չէ, շատ կարճ ժամանակահատվածում արևմուտքի ներկայությունը, օգնությունը ռազմական տեսանկյունից ևս հնարավորություն տվեցին կարճ ժամանակահատվածում պատրաստվածություն, մեծ պատրաստվածություն, թռիչքային առաջընթաց ապահովել ռազմական տեսանկյունից, այսինքն կարճ ժամանակահատվածում հնարավորություն ունեցան և զինվելու, և նորագույն տեխնոլոգիաներին, ռազմական տեխնոլոգիաներին տիրապետելու, անվտանգությունը ապահովելու համար, այսինքն Ուկրաինայի դեպքերը ևս մեզ համար կարող են ոգեշնչող դեր ունենալ։ Անշուշտ, ես նախորդ հարցին մի միտք ևս կուզեի ավելացնել, քանի որ հարցի էությունը այն է, որ մտահոգությունից է գալիս այն հանգամանքին, որ ինչպես պետք է զսպել թշնամու ոտնցկությունները։ Կարևոր հանգամանքներից մեկը, շատ կարևոր, ես կասեի առաջնային, նաև շատ շուտ Միացյալ Նահանգների թաշնակից թարնալու հանգամանքն է, որը բարբերաբար մենք հնչեցրել ենք, խոսքը վերաբերում է ոչ ՆԱՏՕ անդամ Միացյալ Նահանգների թաշնակից ձևաչափին, որը շատ կարճ ժամկետում դա հնարավոր է կյանքի կոչել, այսինքն ՆԱՏՕ-ի անդամ թարնալու ընթացակարգի նման չէ, ինչպես գիտենք, դա այնտեղ կարող է ամիսներ, դարիներ դևի և այլն և այլն։ Այս դեպքում այս ցեվաչափը հատուկ կարծես նաև ծնվել է մեր նման պետությունների համար, և երբ Հայաստանը թաշնակից դառնա Միացյալ Նահանգների, կարծում եմ, որ միայն այդ հանգամանք ևս կլինի զսպիչ, և նաև այդ պատճառով է, որ կարծում եմ, որ գարիկը չկա այստեղ մեծ կոնտինգենտներ ռազմական կուտակելու։ Բայց հա մասնակիտական օժանդակությունը սկսելու համար այս կոնֆլիկտը սարածված բահելու նպատակով մեզ իրենց ներկայությունը խիստ անհրաժեշտ է։
Եվ կարծես թե Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ հենց որ մեզ ձեռք են մեկնում օգնության, հենց օրինակ պաշտոնական անձանց Հայաստան գործուղելու, չէ, դա եւս ազդակ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է եւ մեզ աջակցելու եւ այս ճգնաժամային իրավիճակին լուծում տալու համար, որովհետեւ մենք իրականում մեր հնարավորությունները շատ քիչ են, շատ փոքր են ներկախնդիրները կարգավորելու լուծելու համար։ Այո, հետևելով Միացյալ Նահանգների գործիչների հայտարարություններին եւ նրանց շարժին, կարող ենք վստահ ապարասել, որ հարավային Կովկասը իրենց համար մեծ նշանակություն ունի եւ նրանք արդեն ունեն որոշում, որ ավանդապար այս տարածաշրջանը, որը եղել է մի քանի 100 տարի ռուսական ազդեցության կոդի, այլևս միտի չի լինի։ Սա փաստ է եւ այդ ակտիվությունը նաեւ գլխավորապես այս պատճառով է։ Եվ երկրորդ հարցը, Իրանի վիճակը եւ քրդական գործոնի ակտիվացումը այս փուլում ինչպես կարող է ազդել Հայաստանի Հանրապետության վրա։ Այո, Իրանը առաջնահերթորեն շատ կարեւոր է մեր համար եւ այսօր եթե Հայաստանում եւ Վրաստանում նույնիսկ ներքաղաքական ինչ որ, հա, կարծես դեղքայլի մեջ է եւ Թիֆլիսը եւ Երևանը, փոփոխություններ չկան։ Գլխավոր պատճառը, կարծում եմ, Իրանն է, Իրանի շուրջ անորոշությունը։ Այսինքն կար տեսակետ, որ կարճ ժամկետում Իրանն ու Միացյալ Նահանգները արդեն պետք է լեզու գտնեն եւ դառնան ռեգիոնում գործընկերներ։ Սակայն, ինչպես տեսնում ենք նախորդ ամիսներին եւ այս օրերին, դարբեր պատճառներով այդ համագործակցություն դակավին չկա, շատ հերու են առայժմ, սակայն միաժամանակ մենք ունենք տեղեկություն եւ այդ մասին նաեւ Միացյալ Նահանգները Միացյալ Նահանգների կողմից բարձրապես բարձրացվում է, որ անկախ այդ տարածանությունները այսօր որոնք կան, այդ իրենց միտումը գործակցելու միտումը մնում է զորօրինակ հյուսիսարավ հայտնի ծրագիրը, որը գա Հնդկաստանից մինչեւ Իրան, Հայաստան, Վրաստան Սև Ձովով դեպի Եվրոպա կարևորագույն է ճանապարհը, որ միտի ստեղծվի, որի գլխավոր հովանավոր Միացյալ Նահանգներն է, միջայլոց նաև շնորհիվ այդ ծրագրի մենք այսօր դարձել ենք կարևոր տարածք աշխարհագրական դիրքի պատճառով։ Այո, եւ մեր փախտը բերել է այս իմաստով։ Ոստի Իրանը շատ կարևոր է եւ այժմ Իրանում այնինչ տեղի են ունում, դա մեր համար ամենավատ սցենարն է։ Շատ վատ կլինի, եթե խորանա այս ընթացքը եւ հանգարց անգարավրելի վիճակը ստեղծվի Իրանում, դա մեր համար շատ վատ կլինի, որովհետեւ դրանից միայն թուրքական կողմն է օգտվելու։ Հուսանք այս ընթաց երկար չի դևի եւ վերջապես այդ երկար դարիների թշնամական հարաբերություններից հետո Միացյալ Նահանգները Իրան աշխարհակաղակական զարգացումներն են երկու կողմերին բարդացրելու, դառնալու են գործընկերներ։ Ուշանում է, ուշանալի իվնաս մեզ է, դրա համար շատ վտանգավոր ժամանակներ է այս ժամանակները։ Այս իմաստով ես մենք որ բարձրացնում ենք, նաև ասենք արեմուտքին օրդորում ենք, որ իրենք քայլեր առաքացնեն այստեղ, նաև ներքաղաքական իմաստով, որովհետև այս աբիգարների հետ կորձակցելով մենք չենք կարող այս ժամանակների հրամայականներին դիմակայել, հրամայականին այս վտանգավոր ժամանակներում մեր քոյությունը չենք կարող պաշտպանել այսպիսի աբիգար իշխանությունների ռոք։ Այստեղ շփախտապար դակավին չկա արեմուտքի կողմից ընկալելիություն, որ շուտապույտ պետք է լինի փոփոխությունը Հայաստանում, որովհետև մենք առնական վիճակի մեջ ենք։ Այո, շատ լավ է, որ այսօր դիտորդները Եվրոպայից եկել են եւ իրենց գործը անում են, եւ վստահ եմ, որ դիտորդական առաքելությունը երկարացկվելու է եւ դրանից հետո ստանալու է միջազգային խաղաբազորքերի արդեն կարգավիճակ, ներգայություն, այդ ամեն ինչը տանելու է դրան, սակայն ընթացքը, այս թանտաղությունը մեզ ի վնաս մեզ է։ Հասկանում ենք, որ Իրանում պետք է հստակություններ լինի, որ հետո այս հատվածում նաև լինեն համարժեք գործողություններ։ Ես կարծում եմ, որ մեր բարդականությունն է չսպասելը, մենք պիտի անընդհատ բարձրացնենք
Odev meng eng hyutsvum, da mer mdaugutyun e. Ես կունեմ զգացողություն, որ առաջիկա ամիսներին Միացյալ Նահանգները վերանայելու է իր նախորդ մարդավարությունը ռեգիոնին ներս։ Տեսնենք։ Հնդկաստանի դերը որպես զենքի մատակար երկիր Հայաստանի Հանրապետության ինչպես է գնահատում։ Մինչ այդ նաև քրդերից մասին, որ նաև հարցրեցիք, մինչև այս հարցին պատասխանելը, անշուշտ քրդական կորձոնը մենք տեսնում ենք ինչպիսի կարևոր կորձոն է դառնում ռեգիոնով մեկ եւ ուղագի գաբ է ունենալու մեր հետ, որտեղ մենք գիտենք, որ Ռուսաստանը ռուսական գայսրությունը կորձանվելուց եւ մասնատվելուց մասնատվելուն զուգահեռ պիտի նաեւ Թուրքիան թուլանա եւ մասնատվի։ Ուստի այս հարցում գլխավոր թերում քրդերն են լինելու այդ գործողությունը, այդ վիճակը կյանքի կոչելու համար, եւ մենք եւս կարող ենք մեծ նշանակություն ունենալ, եթե լինենք, եթե Երևանում լինի ազգային իշխանություն, եթե չլինի, մենք ոտքի դակ ենք գնալու եւ Թուրքիայի մասնադումից մենք ոչ միայն կարող ենք օգուտ չունենանք, այլ նաեւ հագարակը լինի։ Այս իմաստով քրդական կորձոնը շատ կարևոր է, որ ազգային իշխանությունները, որը պետք է ուշտեշուտ ձևավորվի Երևանում, նրանք սերտ կորձակցության մեջ լինեն քրդերի հետ, այն քրդերի, որոնք թիմադրում են Թուրքիային, այն քրդերի, որոնք համառորեն պատրաստ են կանգնելու իրենց իրավունքներին դեր, եւ որի արդյունքում մենք Թուրքիայի մասնատումն ենք ականատես լինելու։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, որ ինձ հիշեցնեք, որ Հնդկաստանի դերը որպես զենքի մատակար է։ Մենք եւս պետք է ուրախանանք, որ ձեռք ենք բերել մի նոր պոտենցիալ տաշնակից, հանցինս Հնդկաստանի։ Մենք նաեւ գիտենք, որ Հնդկաստանը Չինաստանի կողքին ինչ կամ մեծ նշանակություն ունի Միացյալ Նահանգների համար, նրանք տաշնակիցներ են, եւ պարզ է, որ Միացյալ Նահանգների հետ մենք տաշնակից դառնալուց մեր տաշնակիցը դարբեր միջոցներով է, որ նաեւ սնելու է, օժանդակելու է, օգնելու է մեր նման երկրի, մեր նման պետությունը, եւ ես կարծում եմ, որ այդ միջոցներից մեկը նաեւ լինելու է Հնդկաստանը։ Այսինքն մենք նաեւ պաշտպանական, հա, եւ պաշտպանական ոլորտի առաջնահերթորեն ոլորտի զարգացման իմաստով վստահաբար Հնդկաստանը մեզ ներդրում պիտի ունենա, եւ ինչ չնայev տնտեսապես, եւ սա միայն ուրախալի է, որ այսօր Հնդկաստանը եւ Միացյալ Նահանգները դարձել են տաշնակիցներ։ Դա մեր համար եւս շատ օգտակար հանգամանք է։ Այսքանը Հնդկաստանի հետ կապված։ Հնդկաստանը որպես Հայաստանի Հանրապետության զենք մատակարարող երկիր եւս կարող ենք համարել որպես ազդակ Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստանին, որպես մեկնված ձեռք, որը ուղակի սխմել է պետք։ Անշուշտ, եւ մենք տեսանք այս վերջին տարիներին Հնդկաստանի ակտիվությունը, հա, նրանց արտգործնախարարը այցելեց տարածաշրջան, փոխարտգործնախարարը այցելեց Հայաստան, եւ անշուշտ առաջնահերթորեն հյուսիսարավ ծրագրի թեման է։ Այո, այնքան կարևոր ծրագիր նաև Հնդկաստանի համար, նաև մեր համար։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ազգային իշխանությունների լինելու պարագայում միանշանակ կարող ենք ասել, որ իրերը հաստատ այլ կերպ կդասավորվեին եւ զարգացումները ավելի արագ կլինեին, անհամեմատ ավելի արագ։ Եվ առաջիկա ասենք 10-ամյակը, որը սպասվում է շատ խառնակ եւ պատերազմական վիճակը լինելու դարբեր շրջաններում, ոչ միայն այսօր Ուկրաինայում է, շատ կան խոսակցություններ, որ այս ամեն ինչը միայն Ուկրաինայով չի սահմանափակվելու, եւ մեծ միջին արևելքում կարող է մեծ կրակներ լինեն, եւ միջին Ասիայում հավանականությունը շատ մեծ է իմ կարծիքով։ Գուզեմ ասել, այս թողոբոհին մենք կարող ենք նաեւ օգուտով դուրս գալ, եթե մեզ հաջողված լինի ծնած լինել ազգային իշխանություն։
Մեր տարածաշրջանում ինչ նոր դաշինքներ են ուրվագծում միջնաժամկետ հեռանկարում։ Գարձստը ինչ, այսինքն որ խոսում ենք բոլոր հարցերը իրար հետ շարգաբում են նաև կարևորակույն է ծրագրի արգայության պատճառով։ Այո, եւ ինքստինքյան եւ Հնդկաստանը, եւ Իրանը, եւ Հայաստանը, եւ Վրաստանը, եւ Եվրոմիությունը դառնում են ինչ-որ չափով տաշնակիցներ։ Առաջնահերթորեն տեսնում եմ սա, բնական է, որ ասենք թուրքական կողմը նրանք ունեն իրենց պատկերացումները, սակայն վստահ եմ, որ դա ամեն ինչը կյանքի չի կոչվելու, և Ռուսաստանի հետ զուգահեռաբար Թուրքիան ևս պիտի թուլանա, և իր վաճողական, նույնպես կայսերական, հա, Օսմանյան կայսրության մեծ երազներ ունի Էրդողանը, հա, վերականգնելու, և չի բացառվում, որ նույն քիչ առաջ, որ մենք խոսում ենք, անին քրդերը եւս կարծում եմ, որ սերտ գործակցության նույնիսկ դաշնակիցներ կարող ենք լինել, եւ այս օրերին, հենց այսօր վաղը սպասվում է Թուրքիայի ներխուժումը Սիրիա եւ Հուսեյն Իրաք, ցամաքային ներխուժման մասին է խոսքը, որը ես չեմ բացառում, որ լինի ի դարբերություն նախորդ դարիների նրա փորձերի, և ես չեմ բացառում, որ այդ ներխուժումը նմանը լինի Ռուսաստանի ներխուժման Ուկրաինա, որի հետևանքով տեսնում ենք Ռուսաստանի ինչ է կատարվում, այսինքն այդ ներխուժումը եթե լինի, շնորհիվ նաև քրդերի երկարաշունչ դիմադրության, ինչպես այսօր Ռուսաստանն է հյուծվում և բռնել է ուղին դեպի մասնատման, նույնն էլ Թուրքիայի հետ է լինելու։ Հուսանք։ Եվ Ֆրանսիայի սենատի ընդունած բանաձևից ինչ հետևանքներ կունենա Հայաստանի Հանրապետության համար։ Դժբախտաբար այդ կարևորագույն բանաձևերը, որ ամենաբարձր մակարդակով այսօր ընդունվում են Փարիզում, շփախտապար Երևանը ցայն չի հանում, նույնիսկ չի համարձակվում շնորհակալական գեստ բերան խոսք նույնիսկ ասել, չեն համարձակվում։ Մենք արդեն բացի սենատից ագահանդես եղանք 3 ներքին պալատի պարլամենտի իրենց խորհրդարանի բանաձևի ընդունմանը նորից միացային, որը միանշանակ ես կասեի շատ հերանգարային բանաձևեր են, այսինքն նույն միջև այս բանաձևերի ընդունումը մենք նաև ագահանդես եղանք Մակրոնի հայտնի հարցազրույցին, որի պատճառով Ալիևը մինչ այսօր իր դեղը չի գտնում, տարբեր շուշտ ձևեր են մանգալիս թիմակայելու սպասվող Ֆրանսայի աջակցությունը Հայաստանին։ Ցավոք Փաշինյան երևույթների պատճառով այդ աջակցությունը ուշանում է, որովհետև եթե Հայաստանից պաշտոնապես այդ խնդրանքը, դիմումը չկա, բարձ է, որ այդ ամեն ինչը ուշանալու է, վերջում լինելու է, բայց այդ ուշացումը ի վնաս մեզ է։ Այսինքն ես կարծում եմ, որ մեր տարածաշրջանում արևմտյան ներգայությունը առաջիկա տարիներին դա լինելու են Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և ինչու նաև Լեհաստանը, այսինքն իրենց այս երեք պետությունների ռազմական ներգայություն կարծում եմ, որ մենք տեսնելու ենք առաջիկա տարիներին, փաստորեն առաջնահերթորեն Ֆրանսիան է նախապատրաստվում այդ քայլը կատարել, և մենք ամեն ինչ պիտի անենք առաջացնելու, թեկուզը սկսելու համար այդ ներկայությունը լինի խաղաբահ զորքերի ձևաչափով, առաջնահերթորեն Արցախ, առիթից օգտվելով նաև ինք խոսք նորից ուզում եմ ուղել արցախապնակ մեր ժողովրդին, այնտեղի քաղաքական ղեկավարության թիմելը գարձս մեծ իմաստ չունի, չնայած մենք փորձել ենք, էլի կփորձենք
Te pare păcat par, ha, mecanic ordinar gardes manatele ne înde, vorang aismer aracarga hascanumen, jos că vera pe lume, a înderit spet că țain el ni raver are mutkin. Masna obes fransain, ha, aș șat lav arite, Yerevan voroshum evs vor Ստեփանագերդի հետ կարողանա պաշտոնապես ողջունի եւ հրավիրի նրանց Ստեփանագերդ եւ սակայն մենք գիտենք որ այդ տեղի ադմինիստրացիան այսօր ռուսի եւ թուրքի հպատակի կարգավիճակում է գարձած թե ավելի շատ ուստի այնտեղ բնակիչները պետք է հասկանան որ իրենք եւս ունեն մեծ անելիք Իրենց խոսքը շատ մեծ շատ ավելի մեծ նշանակություն ունեն, քան թե մենք մի քանի հազար հոգով, որ փորձում ենք Երևանում բարձրացնել այս կարևորագույն մտքերը։ Եվ մենք բարբերաբար հուշել ենք մեր հայրենակիցներին Արցախում, որ պետք է այս նպատակով ստորակրահավաք կազմակերպվի, ինչպես 88-յան շարժումը, ինչ 88-յան շարժումը, եւս այդ շարժումը սկսել է ստորակրահավաքով, շատ նման է այդ ժամանակ սովետի բլուզումներ, այժմ ռուսական գայսրության չքոյությունն ենք տեսնելու, բայց մենք պետք է քայլանենք եւ այդ ամեն օր որոշացնում ենք, դա միայն ի վնաս մեզ է, եւ լուծումը պետք է լինի ոչ, այսինքն վակուումային վիճակ պետք չէ ստեղծվի Արցախում, Սյունիքում, Հայաստանում, մանավանդ այստեղ առաջնահերթորեն մեր մտահոգությունը Արցախն է, որ եւ այդ լուծումը աշխարհ, ես վստահ եմ, որ եթե բան չլինի Արցախից, թե գուզ եթե իշխանությունները վախենան, սակայն ժողովուրդ եթե այդ բան չներբարձրացնի, թե գուզ մի քանի հազար սկսելու համար, հետո մի քանի դասնյակ հազար, բավարար է, որ այդ հանգամանքը, արեմուտքը ընդունի որպես լեգիտիմ, այո, թիմում եւ կարողանա քայլը կատարել այդ ուղղությամբ։ Ինչ ենք մենք ասում, որ շուտ պետք է լինի, որովհետև մեր պատկերացմամբ պետք է ընդունում հանցնում լինի։ Ռուսական զորքերը պետք է խաղաբահ իրենց ճակերտավոր խաղաբահ առաքելությունը հանցնեն իսկական խաղաբահ միջազգային զորքերի, եւ այս ձևով պետք է լինի, որ թուրքը արիթից չօգտվի։ Այսինքն մեզ պետք չի լինի, որ մեր մենք զարթնենք, լսենք, որ ռուսական ռուսները արդեն հեռացել են Արցախից եւ այնտեղ մեր ժողովուրդը մնացել է մենակ։ Հենց սա պիտի առաքացնել, քանի դագավին ռուսները այնտեղ են, պետք է շուտ, շատ շուտ քայլեր ձեռնարկվեն միջազգային զորքեր դեղագայելու Արցախում։ Թեգուս խորհրդանշական դեսկով դա արդեն ինքը զսպող է լինելու։ Ոստի գուզեմ ասել, ինչ կամ մեծ նշանակություն ունի Արցախից այս ուղղությամբ բարձրացան գործողությունները, անշուշտ նաև այստեղ մենք շարունակելու ենք մեր աշխատանքը այս ուղղությամբ, ցավոք, սակայն քանի մեզ դագավին չի հաջողվում մեր հավաքները մի քանի հազարները դարձնել 10-նյակ հազար, հետո ավելի, այդ պատճառով նաև մեր ցայնը լսելի չի դառնում ժողովրդին, արևմուտքին։ Ցավոք, այսօր արևմուտքը աշխատում է միայն գործող իշխանությունների հետ, իրենց շահերից ելնելով, իրենք ունեն իրենց ծրագրը, սակայն երբ մեր ժողովուրդը մոբիլիզանա, նրանք այդ փաստը չեն անդեսի։ Դրա համար Հայաստանում բնակվող մեր ժողովուրդը եւս պետք է հասկանա, թե մեր այսօր մենք որ հրապարակային պայքարի մեջ ենք, հա, մենք ստեյության ազատագրական պայքարի մեջ ենք, մենք խնդիր ունենք օկուպացիայից ձերբ ազատվելու, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ ինչքան կարևոր է ֆիզիկական ներկայությունը մեր ցույցերին, մի քանի ժամ այդ ներկայությունը այնքան կարևոր է, շատեր համագրում են մեզ, մեր ընտածքի, մեր գաղափարները, բայց ասում են, մեկա չենք կարող, այդպես չէ։ Երբ մենք դառնանք 10,000, երբ դառնանք արդեն մի քանի դասնյակ հազար, դուք վստահ եղեք, որ Միացյալ Նահանգները կամ Ֆրանսիան արդեն այդ Փաշինյանների երևույթը, այդ փորձերը, որ կատարում է դրանց վրա եւ հսկայական էներգիա եւ ժամանակ են ծախսում, կթեքվի թեպի հայ ժողովուրդը եւ քայլեր կձեռնարկի։ Այստեղ եւս մենք պիտի հասկանանք, որ մենք մեծ մեղք ունենք, մենք հայերս, մեր ժողովուրդը,
քաղաքական գիտագիտ քաղաքանավես գիտագիտ այն շերտը, որ այսօր մեծամասն փասիվ է, որոնք հերվից տեսնում են, այո, ասում են ճիշտ են ասում, բայց այդպես էլ իրենք իրենց ֆիզիկապես տեղի չեն շարժվում օգուտալու այս ամեն ինչին, այս իմաստով մենք մեղավոր ենք, ոչ ոք ուրիշ մեղավոր չի։ Առաջ գլխավոր ես գուզեի մեր ժողովրդին ես չեմ ուզում մեղադրել, բայց ես կարող եմ մեղադրել քաղաքանապես գիտագիտ շերտի պասիվությունը, որ չի կարելի, որովհետև այդ շերտը ինքը ունի առաքելություն, միշտ է փոքրամասնություններն են եղանակը ստեղծել, պատճառ դարձել ժողովուրդների գոյությունը բաբանման, իրավունքների դերգանքման, միշտ փոքրամասնություններ են եղանակը ստեղծել։ Այժմ եթե ես փորձեմ մեղադրել, պիտի մեղադրեմ այդ շերտի ներկայացուցիչներին, նորից հորդորելով, խնդրելով, որ եկեք այս ցույցերին, սա այս հրավերը ձեզ ինչ-որ գուսակության կողմից չի, ազգային ժողովրդավարական բևեռը պետականաստեղծ ուժ է, գուսակություն չէ, ազատագրական պայքար մղող ուժ է, շարժում է, գուսակություն չէ, եկեք, կանգնենք կողքի և այս խնդիրը հնարավորինս շուտ լուծենք։ Նորից եմ ասում, ոչ ոք, նույնիսկ մեր պոտենցիալ դաշնակիցները պիտի չմտահոգվեն մեր փոխարեն, որ այսօր մենք առնական վիճակի մեջ ենք, մենք պիտի այդ առնական վիճակից դուրս մենք պիտի գանք, մի սպասեք, որ օգնությունը գալու է դրսից, նախ պիտի դեղից մենք խնդրենք, կամ մեկնված ցերկը սեղմենք, որ հետո լինի այդ օգնությունը։ Ցավոք, սա այս դժվար հիմա անելանելի վիճակի մեջ ենք, բայց մենք համարենք, մենք նաև լավադես ենք և մեծ հույս ունենք, որ մեր այս համարությունը, հետևողականությունը վերջապես սարույցը դեղից շարժելու է և ոչ ուշ աբակային մենք տասնյակ հազարներով լցնելու ենք Երևանի հրապարակները։ Առիթից օգտվելով պիտի հիշեցնել մեր հաջորդ ցույցը, դեկտեմբերի 17-ին ժամը 4-ին Ազատության հրապարակ, եկեք, սիրելի հայրենակիցներ։ Քանի որ մեր հաղորդման անվանումը հիմք է, ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի ազգային պետության հիմքը։ Կարող ենք երկար խոսել այս թեմայով, առաջնահերթորեն նաև նկատի ունենալով մեր ժողովրդի բնավորությունը, ես կասեի սոցիալ արդարական վիճակը շատ կարևոր, այսինքն արդարության հիմքը, այսինքն ամեն ինչի հիմքը, բոլոր ոլորտների, բոլոր հաստատությունների, բոլոր ծրագրերի հիմքը պիտի արդարության վրա հիմնված լինի։ Անշուշտ նաև ազգայինը, ընդգծված ազգայինը պետք է զուգահեռաբար գոյություն ունենա բոլոր ծրագրերում և հիմքերի հիմքը նաև պետք է լինի այն գիտակցումը, որ ռեգիոնում մենք կարող ենք ոչ միայն գոյատևել, այլ նաև զարգանալ, միայն ու միայն ընդգծված ազգային քաղաքապարներ յուրացնելով, ազգային սերունդ դաստիարակելով, քաղաքացի դաստիարակելով, մարդունակ քաղաքացի դաստիարակելով, մարդունակ և որպես քաղաքացիական կյանքում և բարինփոն իմաստով մեր հայրենիքը պաշտպանելու իմաստով, այսպես կասեի։ Շատ լավ, շնորհակալություն մեկնաբանությունների համար, շնորհակալություն ձեր ժամանակի համար, հարգելի դիտորդներ, եթերում հիմք հաղորդաշարն էր, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, շնորհակալություն։